Ղարաբաղյան հարցով Երակողմ հայտարարության ստորագրումից ուղիղ 3 շաբաթ անց այսօր Ադրբեջանի նախագահը որոշ մանրամասները ներկայացրել իր ժողովրդին ու պատմել, ինչպես են ընթացել դրա շուրջ բանակցությունները, ինչ է պահանջել հայկական կողմը, ինքն ինչին է առարկել և ինչ է պատրաստվում անել ապագայում։ Փաստաթղթում գրված բոլոր կետերն իրագործվում են, հրադադարը հիմնականում պահպանվում է, հայկական կողմը դուրս է բերել զորքերը Քելբաջարից, Աղդամից, այսօր էլ Լաչինից, հայտարարել է Ալիևը, կետ առ կետ անցնելով հայտարարության բոլոր 9 դրույթներով։ Հասնելով 8-րդ գերիների և աճյունների փոխանակման կետին, Ալիևը հպանցիկ արձանագրել է, թե գործընթացը շարունակվում է առանց հստակ մանրամասների ու ժամկետների։ Փոխարենը բավական հանգամանալից անդրադարձել է Լաչինի ազատագրմանն ու Ղարաբաղը Հայաստանին կապող միջանցքին։ Համատեղ հայտարարության նախնական տարբերակում առաջարկվում էր այդ միջանցքը թողնել հայկական զինված ուժերի վերահսկողության ներքո։ Ես առարկեցի, ինչ արդյունքում միջանցքը փոխանցվեց ռուս խաղաղապահների հսկողությանը։ Ավելին, Ալիևը պնդել է, թե առաջիկայում Ադրբեջանին է վերադարձվելու նաև Լաչին, Բերձոր քաղաքը, որով այժմ անցնում է Հայաստանը Ղարաբաղին կապող 5 կիլոմետրանոց միջանցքը։ Դրա փոխարեն մենք առաջարկում ենք նոր ճանապարհ կառուցել։ Ես այդ մասին խոսել եմ Ռուսաստանի նախագահի հետ և դա արձանագրված է Երակողմ փաստաթղթում, ասել է Իլհամ Ալիևը։ Ես Ռուսաստանի նախագահին ասացի, որ Լաչին քաղաքը ևս պետք է մեզ վերադարձվի ուստի, մենք առաջարկում ենք նոր միջանցք կառուցել և մշակել Ղարաբաղը Հայաստանին կապող երթուղին։ Հայտարարության մեջ նաև ժամկետն է նշվում 3 տարի, սակայն ես կարծում եմ, որ մենք ավելի շուտ կավարտենք։ Նոր այս միջանցքի չափորոշիչները որոշելուց հետո Լաչին քաղաքը նույնպես մեզ կվերադարձվի։ Ալիևը չի թաքցրել, որ Լաչինի ազատագրումը համարում է իր ամենամեծ ձեռբերումներից մեկը, խոստովանելով. Շուրջ 30 տարի շարունակված բանակցությունների ընթացքում այն մշտապես քննարկվել է որպես կարևոր ու առանձին հարց։ Հայկական կողմը ընդհանրապես կարծում էր, որ ողջ Լաչինի շրջանը պետք է նրանց տրվի որպես միջանցք, և ցավոք որոշ արևմտյան շրջանակներ պաշտպանում էին այդ դիրքորոշումը, ասել է Իլհամ Ալիևը։ Երբ բանակցությունների ընթացքում մենք առնչվում էինք Լաչինի միջանցքին վերաբերող թեմաների, թե Հայաստանը և թե նրան հովանավորող ուժերը մշտապես նշում էին, ոչ, Լաչինի շրջանը առանձին հարց է։ Մեզ ուղիղ տեքստով չէին ասում, բայց մշտապես կարծիք կար, որ Լաչինի շրջանը պետք է ինչ-որ ձևով մնա հայկական կողմին։ Փաստելով, որ ավելի քան 40 օր շարունակված պատերազմով ու դրա ավարտին ստորագրված հայտարարությամբ իրեն հաջողվել է լուծել այս հարցերը, Քելբաջարն ու Լաչինն էլ վերադարձնել, առանց որևէ կրակոցի, Ալիևը զգուշացրել է, թող որևէ մեկը չփորձի միջամտել տարածաշրջանում ստեղծված նոր իրավիճակին։ Նման փորձեր կան, պնդել է նա, անդրադառնալով մասնավորապես Ֆրանսիայի սենատում օրեր առաջ ընդունված բանաձևին, որը կոչի անում ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Որևէ մեկը չի կարող միջամտել մեր գործերին, կրկնում եմ, ևս մեկ անգամ։ Ղարաբաղյան հակամարտություն հասկացությունը մնացել է անցյալում, նման խնդիր այլևս չկա։ Լեռնային Ղարաբաղում ապրող մարդիկ Ադրբեջանի քաղաքացիներ են, որոնք կտեսնեն, ինչպես է իրենց կյանքը բարելավում միասնական պետության շրջանակներում։ Հայաստանի վարչապետ Փաշինյանը դրել է իր ստորագրությունը այդ փաստաթղթի տակ։ Ձեր ինչ գործն է։ Ալիևը հանգամանալից անդրադարձել է նաև Երակողմ հայտարարության վերջին 9-րդ կետին, որտեղ նշվում է, թե տարածաշրջանի հաղորդակցության բոլոր միջոցները պետք է բացվեն, ճանապարհները ապաշրջափակվեն։ Բացի այդ, Հայաստանը պարտավորվում է նաև միջանցք ապահովել Նախիջևանի և Ադրբեջանի միջև։ Այս դրույթը ևս ամրագրվել է իմ նախաձեռնությամբ, պարծեցել է Ալիևը ընդգծելով, մինչ օրս նման հստակ ու կոնկրետ պահանջ խաղաղության ծրագրում չի եղել։ Միջդեռ իրեն հաջողվել է արձանագրել նաև ոչ թե հայկական, այլ ռուսական ուժերն են վերահսկել այդ տարածքի անվտանգությունը։ Ավելին, մենք Նախիջևանը Ադրբեջանին կապող ոչ թե մեկ, այլ 2 միջանցք ենք ունենալու, ասել է Իլհամ Ալիևը։ Այստեղ նաև նշվում է, կողմերի համաձայնությամբ կապահովվի Նախիջևանի ինքնավար հանրապետությունը Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ կապող նոր տրանսպորտային հաղորդակցությունների կառուցումը։ Սա նշանակում է, որ 2 միջանցք է լինելու։ Սա մեր պատմական ձեռքբերումն է։ Մենք դուրս ենք բերում Նախիջևանը մեկուսացումից։
Հայաստանի երկաթ գծերը պատկանում են Ռուսաստանին, այդ իսկ պատճառով մենք այդ հարցերը ոչ թե Երևանի, այլ Մոսկվայի հետ ենք քննարկում, ասել է Ադրբեջանի առաջնորդը։ Կրեմլի խոսնակն այսօր Ալիևի այս հայտարարությունը չի մեկնաբանել։ Դմիտրի Պեսկովը միաժամանակ հիշեցրել է անցած շաբաթ տարածված պաշտոնական հաղորդագրությունը, որով ռուսական կողմը տեղեկացրել էր. Նախագահ Պուտինը հեռախոսազրույցներ է ունեցել Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի առաջնորդի հետ։ Շոշափվել են տնտեսական փոխգործակցության և տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցության ուղիների ապաշրջափակման հնարավորությունները, հայտարարել էր Կրեմլը առանց հավելյալ մանրամասների։